Ողջույն սիրելի հետևորդներ, շնորհակալ եմ, որ միացել եք իմ ալիքին եւ հետեւում եք ինձ։ Այսօր մեծ սիրով ցանկանում եմ ձեզ ցույց տալ, թե ինչպես կարելի է ներկել զատիկի ձուն կամ զատկական ձուն, որպեսզի ստացվի վառ կարմիր եւ ինչ է խորհրդանշում իրենից զատիկի ձուն։ Ձուն խորհրդանշում է առատություն եւ վերածնունդ։ Քրիստոնեական զատկի ժամանակ այն Սուրբ Գերեզմանի խորհրդանիշն է, որտեղից Հիսուսը հարություն առավ։ Զատիկի ձվերը կարմիր գույնով ներկելը խորհրդանշում է Հիսուսի խաչելիության ժամանակ թափած արյունը։ Ձուն համարվում է կենաց ծառի կյանքի խորհրդանիշ։ Ավագ շաբաթ երեկոյան ավարտվում է մեծ պահքը։ Այդ երեկոյան սեղանին դրվում են բրնձով եւ չամիչով փլավ, ձուկ, ներկած ձու, գինի։ Այսօրը զատկական ձվերը տարբեր գույն են ներկում, սակայն հիմնականում զատկական ձուն պետք է կարմիր գույն ունենա։ Ձվի դեղնուցը խորհրդանշում է երկիրը, սպիտակուցը ջրերը, թաղանթը խորհրդանշում է օդը, իսկ կեղևը երկինքը։ Այսքանը զատիկի ձվի խորհրդի մասին, իսկ այժմ անցնենք այն ներկելուն։ Ինչ է հարկավոր, ես վերցրել եմ ձու, սոխի կեղև, ներկում ենք հիմնականում մեր ավանդական տարբերակով սոխի կեղևով, այն շատ համեղ է ստացվում եւ խորհրդանշում է Հիսուսի թափած արյունը մեր մեղքերի համար։ Վերցրեք այնպիսի հին կաթսա, որը հեշտ լինի հետագայում մաքրելու համար, քանի որ ինչպես գիտեք, սոխի կեղևը ամբողջ իր գույնը տալիս է կաթսային, վերցրեք հին աման, սոխի կեղևը շարում ենք ամանի հատակին եւ ձուն շարում ենք սոխի կեղևի վրա։ Ձուն շարելուց հետո կրկին մեծ տեղում լցնում ենք սոխի կեղևը։ Ձուն շարելուց հետո վրան լցնում ենք սովորական ջուր։ Լցնում ենք այնքան, մինչև ծածկի ձուն։ Որպեսզի ձուն չճաքի եւ ամուր կեղև ունենա, հարկավոր է ավելացնել աղ։ Ինչպես գիտեք, մեր սովորությունը հայկական ավանդական, որ ձուն կռվածնում ենք զատիկին, հարկավոր է, որպեսզի կեղևը ամուր լինի։ Եթե կաթսան մեծ է, կարող եք ավելացնել 2 ճաշիկ թալ, եթե փոքր է, 1 ճաշիկ թալու կեսը բավական կլինի։ Որպեսզի գույնը լինի արտահայտիչ եւ գեղեցիկ կարմիր, սոխի կեղևը ամբողջովին իր գույնը տա ձվին, հարկավոր է ավելացնել 1 ճաշիկ թալ քացախ։ Կարող եք նաեւ մի փոքր էլ ավելացնել։ Քացախը օգնում է, որ գույնը ավելի արտահայտիչ լինի։ Վրանք ավելացնենք կրկին սոխի կեղև, կփակենք եւ կդնենք գազօջախին։ Թողնենք մարմանդ կրակի վրա, որպեսզի սկսի եռալ։ Հենց սկսի ձուն եռալ, թողնենք 10-ից 15 րոպե, որպեսզի լավ եռա։ Եռալուց հետո, ամբողջովին պատրաստ լինելուց հետո կանջատենք գազօջախը եւ ձուն կթողնենք թուրմի մեջ կես ժամից 40 րոպե։ Այնուհետև արդեն կարող ենք մատուցել մեր զատկական սեղանին։ Ահա, ինչպես տեսնում եք, արդեն ձուն պատրաստ է, ամբողջովին խաշվել է։ Հիմա հանեմ, ցույց տամ ինչպես է ստացվել։ Տեսեք, որքան կարմիր, որքան գեղեցիկ գույն ենք ստացել, շատ գեղեցիկ է ստացվել։ Կարող եք, երբ սկսում է եռալ, քացախը ավելացնել այդ ժամանակ, քանի որ այդ ժամանակ երբ ավելացնում ես, գույնը ավելի մուգ եւ ավելի գեղեցիկ է ստացվում։
Ես մեկ ճաշիկ թալ քացախ եռալու ժամանակ ավելացրել եմ, թանկագիններս, դուք էլ կարող եք այդպես անել։ Քանի որ ինչպես գիտեք, կաթսան փոքր է, ես քիչ լցրեցի, այս նույն թուրմի մեջ, եթե դուք եք վերցնում փոքրիկ կաթսա, նույն թուրմի մեջ կարող եք կրկին շարել ձուն եւ կրկին եփել, պատրաստել։ Ես նաեւ այս տարբերակն եմ պատրաստել տերևներով գեղեցիկ զուգագուլպայի մեջ ամրացրել եմ, շատ գեղեցիկ է ստացվում նաեւ այս տարբերակը, ինձ շատ է դուր գալիս։ Ձուն հանելուց հետո սրանք կդնենք նորից թուրմի մեջ եւ կդնենք խաշվելու։ Թուրմի միջից կհանենք, մեկ անգամ կպահենք սառը հոսող ջրի տակ, կլվանանք։ Այնուհետև կարող եք բամբակի օգնությամբ մի փոքր բուսայուղ քսել, որպեսզի ավելի փայլուն եւ արտահայտիչ լինի տեսքը։ Եթե չեք ցանկանում, կարող եք չքսել։ Դե ինչ թանկագիններս, այլ ձվի վերջնական տեսքը։ Հուսով եմ ձեզ դուր կգա, դուք նույնպես կպատրաստեք։ Բոլորիդ մաղթում եմ ուրախ սատիկ, թող այսուհետ երբեք չտեսնենք այսպիսի դաժան օրեր։ Մեր երկրին լինի խաղաղություն, չտեսնենք այլևս ոչ մի պատերազմ։ Քրիստոս հարյա իմերելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։